ձեր նախկին թիմակից Սևակ Խաչատրյանը հիմա Դաշնակցության ցուցակով է առաջադրվել Էջմիածնի ընտրություններին։ Շատ նորմալ է, իր ցանկությունն է եղել, ինքն էլ առաջադրվել է։ Դուք հիմա կապ ունեք իր հետ, ինքը այսպես ասած, ձեր թիկունքին էլ կանգնել, թույլ չէր տալիս, որ լուսաբանեին ձեր Ինձ թվում է, որ դուք մամուլը նայեք, կտեսնեք, որ հնչեց, որ ժամանակին, հա, ինչ-որ լրագրողներին խոչընդոտել է մուտքը, ինքը ներողություն է խնդրել և հայտարարությամբ հանդես է եկել։ Բայց ինչու՞ չէր ուզում, որ ձեր պաշտպանությունը լուսաբանի, ձեր գիտական գործունեությունը փորձում էր Դրա համար իրենից հարցրեք, ինքը այն ժամանակ մեկնաբանել է։ Դուք չներվեցիք, որ ձեր գիտական գործունեության առաջընթացը փորձում են կոծկել և թույլ չտալ, որ լուսաբանել, պարոն Մարգարյան։ Գիտեք, ես էլ իմ կարծիքն եմ այն ժամանակ, չէ, որովհետև ես շտապում եմ։ Հիմա դուք իմ ժամանակ Ձեզ հավատավոր մարդը տեղափոխվեց, այսպես ասած, ճամբարափոխ եղան։ Ինքը ժամանակին Հանրապետական կուսակցությունից էր և հիմա իր կուսակցական լինելը կասեցվել է։ Առաջ Քայլեք, ներողություն։ Հերթական դիմումի հիման վրա է։ Այո։ Հեռացվել է։ Կոնկրետ այդ դետալներին չեմ տիրապետում, բայց չէ, չի հեռացվել, կասեցված է։ Կասեցվել է անդամությունը ՀՀԿ-ին։ Հա, ինչպես է մեկ այլ կուսակցության հիմնադիր անդամ դարձել, եթե կասեցվել է, պիտի դադարեցվի։ Այլ հիմնադիր անդամ է, թե ոչ։ Այո, առաջ Աջակենտրոն կուսակցության հիմնադիր անդամներից է։ Եթե տեղյակ եք, պարոն Մարգարյան, նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների կողմից ձևավորված քաղաքական ուժ է առաջը։ Եվ փաստորեն Դաշնակցությունը դաշնակցում է առաջի հետ և Ի վերջո, ինչպես էր ստացվել, որ ձեր առանձնատան հասցեն գոլդ էր, հա, բոլորը նայում են կողքը խառը թվերը և մեջտեղը ձեր 77.7։ Շատ շնորհակալություն այդ հարցի համար, անընդհատ մամուլում խոսում են և շարկում են։ Նայեք, տեսեք, որ թվականին է այդ հասցեն եղել և ընդհանրապես ով է որոշումը ստորագրել։ Հաստատ իմ ժամանակ չի եղել, չէ՞ ի վերջո ցանկացել այդպիսի թիվ ունենալ տան վրա։ Ինչու եք այդպիսի։ Գիտեք, սեփականատերը շատ ցանկություններ կարող են ունենալ, բայց տրամադրողը չէ նաև պետք է։ Բայց դուք ինչու եք այդպես գոլդ թվերի սիրահար, ինչ տարբերություն, եթե օրինակ լիներ Բաբաջանյան փողոցն է, չէ՞։ Իմ բախտն է բերում է, ինձ գոլդ թվեր են հասնում։ Ձեր առաջիկա քաղաքական պլանների մասին էլ, պարոն Մարգարյան, խորհրդարանական Հանրապետական կուսակցությունը ոնց կորոշի, այդպես ես կառաջնորդվեմ։ Եթե Հանրապետական կուսակցությունը որոշեց խորհրդարան, ուրեմն խորհրդարան։ Քաղաքապետի աշխատանքը արդյունավետ Ինչ որոշեց Երևանի քաղաքապետի, հետևում եք Երևանի քաղաքապետի աշխատանքին, արդյունավետ է արդյոք աշխատանք գործող? Գիտեք, քաղաքային տնտեսությունը գործող օրգանիզմ է։ Մի օր արդյունավետ կլինի, մի օր անարդյունավետ կլինի, մի օր խնդիրներ կլինեն, մի օր չեն լինի։ 1-ից 5 բալային սանդղակում որքան կգնահատեք? Եկեք գնահատականներ չտանք, գնահատականներ չտանք, գնահատականները տալիս են ժողովուրդը, ընտրություններում։ Պաշտոնավարման ժամանակ, հիմա ահագին ժամանակ եք ունեցել վերլուծել, հետ դառնալ մտքով, ձեր պաշտոնավարման ժամանակ ո՞րն է եղել գլխավոր ամենամեծ սխալը, որի համար զղջում եք։ Գիտեք, աշխատանքի մեջ սխալներ լինում են, մենք մեր սխալների համար մեր ներողությունը խնդրել ենք, բայց էլի եմ կրկնում, քաղաքային տնտեսությունը իր ամենօրյա մարտահրավերը ուներ և ամեն օր խնդիրներ կային, ժողովուրդը սկսում էր ավելի պահանջկոտ լինել և քաղաքային իշխանությունը պարտավոր էր այդ պահանջները բավարարել։ Դրա համար մենք շատ մեծ ծրագրեր ենք իրականացրել և որոշ ծրագրեր կիսատ են մնացել, հույս ունենանք այս քաղաքային իշխանությունը ավարտին հասցնել։ Ապօրինի գույքի գործով դատաքննության մասին ինչ կհաղորդեք, ինչ փուլում է ձեզ ձեր ապօրինի գույքի Վերջի սահմանադրական դատարանի որոշումից հետո դեռ դատ չի եղել, ըստ դրա հասկանանք դատախազությունը ինչ է ներկայացնում, նոր կարող Պարոն Մարգարյան, ներողություն, ինչու մարդկանց հետ չեք կիսվում, ինչպես քիչ աշխատավարձով հսկայական կարողություններ ունենալ, թող մարդիկ էլ, հա, ձեր փորձը կիսվեք, իրենք էլ այդ հարստությունը շքեղ առանձնատները։ Իսկ ինչ գիտեք, որ չեմ կիսվում։ Կիսվել եք, հա։ Հա, Օրինակ հիմա կասեք, եթե դուք ինչպես էլ է ուզենաք, ձեր հիմա առանձին ասեք, կգաք ինչպես կիսվեք քաղաքապետի ձեր աշխատավարձով հետ։ հսկայական շքեղ առանձնատուն, հողատարածքներ, բնակարաններ եւ այլ թանկարժեք գույքեր ունենալ։ Գիտեք, դրա համար ապօրինի ծագումով, հա, Ես գործով բացարձակ ապօրինի բառը չտվեցի, Չէ, ասեցի չեք ինչպես ուզում եք։ լսել, ես ավարտեմ։ Խնդրեմ, ասեք։ Դրա համար դատարանում է, մենք դատարանում այդ հարցերին կպատասխանենք։ Բայց գուցե Այսինքն ձեր միջազգային գույքի քաղաքական օրինականությունը ձեզ համար վիճարկելի չի, դա ապօրինի չի, ինչպես Ոչ, դատախազությունն է ասում, դա բնական, օրինական այո, հիմքերով ձեռք բերված այո։ գույք է։ Ինչպես է հաջողվել, կիսվեք հանրության հետ, մարդիկ կարիքի մեջ են ապրում, իրենք էլ Գիտեք, կարողանան դատարանին որ հետևեք, դատարանում Այնտեղ կկիսվենք։ ասելու եք։ Այո։ Երավ, ես եմ շնորհակալ։